նախկինից եկեք չխոսանք։ Հետո էլ կասեք մտնում եք նախկինների մեջ, բերեմ նախկինից այս նա ցուցակ։ Գարնի ջան, դու ինչով ես հիմա զբաղված։ Քեզ թվում է դու կարող ես գնալ բաժակով, տեն սուրճ խմելով, հեռվից մի բան գոռես, ջուր խմելով բղավես, ես քեզ տեղից գամ, այդ քո հետաքրքրությունը սպասարկեմ, հարգալից եղիր, որ ես քո նկատմամբ հարգալից լինեմ։ Ոչ, փակեցինք խոսակցությունը, խնդրեմ։ Չէ, խնդրում եմ մի արձագանքի։ Գործընկերներիդ մոտեցի, ականջներին կամաց ասա։ Պարոն Սիմոնյան, նաև Ինչ ձև է աշխատել, ուզում եմ հասկանալ։ Ավարտվեց ասելիս։ Ավարտվեց ասելիս։ Ավարտվեց։ Չի կարելի, չի կարելի։ Ես ոչ մի խնդիր չունեմ։ Չի կարելի բաժակ գնա, հասկանալ է, խմի, բայց մի բղավի։ Ես ասացի ավելի, ես ասացի լրագրողների հասանելի ԱԺ նախագահ եղել է։ Ես տենց չեմ։ Չէ, դուք, ես ձեզ ասացի, որ ԱԺ նախագահ եղել է, որը աշխատել է։ Տեսար, որ ես որոշեցի։ Տեսար, որ ես որոշեցի։ Լուսինե, բայց տեսար, չէ, որ ես որոշեցի։ Մենք ամենահեծույթ բառի համար Նարեկ Սամսոնյանը փակի տակ է ու ինքը հացադուլ է հայտարարել, վիրահատվել է եւ լուրջ խնդիրներ ունի բանտային կյանքից հետո։ Ավարտվել է ասուլիսը։ Ասուլիս չի, դե մեկնաբանությունն է։ Իմ մեկնաբանությունները գիտես։